Կամուկացիմ է չէի, Նիկոլ Փաշինյանի մի քանի հայտարարությունների մասին հարցնեմ, բայց առիթ կլինի։ Հիմա այս մի քանի օրերին շատ չարչարկված թեմա։ Ռուբեն Ռուբինյանի հատուկ ներկայացուցիչ նշանակելը, որոշումը, ով է կայացրել, ինչի հիման վրա է կայացրել, Ռուբեն Ռուբինյանն ունի արդյոք լիազորություններ, պարոն Միրզոյան, վերջում ասել եմ Նիկոլ Փաշինյանին եմ հարց տալու։ Ինչի հիման վրա է կայացվել, որովհետև պարզ քաղաքագիտական նույնիսկ ձևակերպումը հետևյալն է. պաշտոնական ներկայացուցիչը, որը մշտապես կամ ժամանակավորապես նշանակման կամ ընտրության հիման վրա վարչատրության կամ հասարակական կարգով իրականացնում է եւ այլն ու վերջում հատուկ լիազորությամբ կա որևէ սահմանված փաստաթղթի հիման վրա Ռուբեն Ռուբինյանի լիազորությունները, Ռուբեն Ռուբինյանի պարտականությունները, Ռուբեն Ռուբինյանի առաքելության նպատակը եւ Ռուբեն Ռուբինյանի ամեն անգամ հանդիպումներից հետո հաշվետվողականության ձևաչափը, որովհետեւ վարչապետի իրավանագրով բոլոր գործողումների, հանձնարարությունների շատ հաճախ վերջում կա երրորդյա ժամկետում ներկայացնել հաշվետվություն։ Մենակ խնդրում եմ չասեն Ռուբեն Ռուբինյանի հատուկ ներկայացուցիչ լինելու հանգամանքը, դա կարգավիճակ չէ, այլ գործառույթ։ Հակառակ դեպքում Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների հանգամանքը խիստ տարբեր են մակարդակներով եւ հավասարը հավասարին չեն բանակցում, որտեղ Ռուբեն Ռուբինյանը Մոսկվայում կամ վաղը միգուցե Փարիզում հանդիպելու է Թուրքիայի նախագահի կողմից հրամանագրով նշանակված հատուկ ներկայացուցիչի հետ, ինքը ըստ կառավարության, եթե այդպես է ասում, չունենալով որևէ կարգավիճակ, որևէ պաշտոնապես հրամանագրման, որևէ փաստաթուղթ։ Հարցը սուղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ռուբեն Ռուբինյանին այդ կարգավիճակով օշտելու որոշումը ես եմ կայացրել եմ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով։ Ռուբեն Ռուբինյանը հաշվետու է ինձ, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդին և նաև մեծ հաշվով Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Ամեցեք արձագանք։ Յացրեք։ Իմ հարցը շատ հստակ է, կա որևէ գրավոր փաստաթուղթ, որովհետև ինչպես մեր դառը երամյա կյանքը ցույց տվեց, Աստված մի արած է, չեմ ուզենա հավատալ, վաղը Ռուբեն Ռուբինյանը այդ բանակցություններում Թուրքիայի ներկայացի հետ վտանգավոր որևէ համաձայնություն կայացրեց, ինքնագլուխ կների Ռուբեն Ռուբինյան, ինքնագլուխ կայացրեց, հետո հասարակություն ընդվզեց, նույնիսկ քաղաքական մեծամասնություն ընդվզեց, Նիկոլ Փաշինյանի ստորագրության որևէ թուղթ չկա։ Մի անգամ տեսել ենք, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորն եմ, այդ ժամանակ էլ չի կարող ասել, որովհետև Ռուբեն Ռուբինյանը կամ Գեղամ Մանուկյանը չեն կարող ցույց տալ թուղթ, որ գիտես Նիկոլ Փաշինյան, դու ես Ռուբեն Ռուբինյանին գործուղել։ Միակ մեղավորը մնում է երևի Ալեն Սիմոնյանը, որ իր կարգադրությամբ ազգային ժողովի փոխնախագահն է գործում։ Այ միջալոց Սուրեն Պապիկ, ներողություն Սուրեն Պապիկյանին, ափսոս չեմ կարող հարց տալ, 1 տարի ժամանակով պաշտպանության նախարարության կայքում չկա այլևս Արցախյան ազատամարտ բաժինը։ Անջատեք, խնդրում եմ։ Ուրեմն անկախ նրանից ով կբանակցի, ով կլինի բանակցողի կարգավիճակում, պարզապես պրոցեսի ամբողջ պատասխանատվությունը կրում եմ անձամբ ես։ Այստեղ ես ինչի մասին եք խոսում։ Ով ուզում ալնի, ասենք Ռուբեն Ռուբինյանը, եւ ես Ռուբեն Ռուբինյանի օշտել եմ նաեւ այդ լիազորություններով, հաշվի առնելով անհրաժեշտությունը, որ ես այնտեղ նրա գործողությունների ամբողջ պատասխանատվությունը պիտի կրեմ։ Եվ ես այդպես վարվել եմ, որ հանկարծ ասենք ենթադրենք մի հատ թաքնված գաղտնի կուսակցականի հանկարծ այդ կարգավիճակով չոշտեմ, որ պետությանը զեկուցելու փոխարեն գա և զեկուցի, ասենք ենթադրենք,
al երկրների ազդեցության գործակալներին։ Ես եմ կրում պատասխանատվություն, ինչ խնդիր կա։ Լիազորել եմ եւ կրում եմ պատասխանատվությունը եւ կրելու եմ պատասխանատվությունը։ Ես ձեր շատ հստակ հարցին տալիս եմ երրակի հստակ պատասխան։ Շնորհակալություն։